Ողջույն սիրելիներս, ողջունում եմ Նունեի խոհանոցից, հուսով եմ լավ եք և լավ տրամադրություն ունեք։ Օրը սկսվեց շատ լավ դրական մեծավետիսով, շուրջ 5 տարի Բաքվում գերեվարված մեր 4 հայրենակիցները վերադարձան հայրենիք։ Սա ոչ միայն իրենց ընտանիքների համար է մեծ իրադարձություն, այլև ամբողջ ազգի։ Իհարկե մեծ հույսով և հավատով առաջիկայում սպասում ենք նաև մյուսների վերադարձին։ Իսկ այժմ անցնենք մեր ուտեստի պատրաստմանը։ Այսօր պատրաստելու ենք շատ համեղ և միևնույն ժամանակ տոնական ուտեստ, որի հիմքում մեր Սևանի իշխանն է։ Այս յուրօրինակ համեղ բաղադրատոմսը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ընկույզ, որ արդեն ես աղացել եմ, հալեցրած կարագ, իշխան ձուկ, լիմոն, պաքսիմատ և համեմունքներ։ Սիրելիներս, ես պատրաստում եմ 2 չափաբաժին։ 1 չափաբաժնի բաղադրատոմսը ներկայացված է նկարագրության բաժնում։ Ձուկը ես նախօրոք լվացել եմ, հիմա պետք է խոհանոցային անձեռնոցիկով չորացնեմ։ Հիմա համեմում ենք ձուկը աղով։ Աղից հետո համեմում ենք սև պղպեղով։ Համեմելուց հետո պետք է ձկան համար պատրաստենք ոսկեգույն խրխրթան շերտ։ Դրա համար մեզ անհրաժեշտ է աղացած ընկույզ, պաքսիմատ, և հալեցրած կարագ։ Կարագը կարող եք ձեթով փոխարինել։ Խառնում ենք։ Եվ հիմա այս զանգվածը պետք է քսենք մեր գեղեցկուհիների վրա։ Որպեսզի զանգվածը լավ կպնի ձկանը, մի փոքր ձեռքերը թռչում ենք։ Շրջում ենք հաջորդ կողմը։ Լիմոնները շարում ենք փայլատի թեղի վրա, որպեսզի ձուկը վրան դնենք։
Փայլատի թեղով ամբողջությամբ պետք է ձուկը ծածկենք եւ եփենք 180 աստիճանի տակ։ Ահա եւ վերջ սիրելիներս, հիմա ուղարկում ենք ջեռոց 180 աստիճանի տակ եփվելու 20 րոպե։ 20 րոպե եփվելուց հետո փայլատի թեղները հանելու ենք, 10 րոպե առանց փայլատի թեղի եփվի, որպեսզի ոսկեգույն եւ գեղեցիկ ստացվի մեր ձուկը։ Ընդհանուր առմամբ ձուկը եփվելու է 30 րոպե։ Չմոռանամ ասեմ, որ ջեռոցը նախորդ պետք է տաքացված լինի։ Ահա մեր ժամանակը լրացավ, հիմա տեսնենք ինչ է ստացվել։ Տեսեք ինչ ախորժելի տեսք ունի, հանեցինք վրայի փայլատի թեղը, հիմա դարձյալ պետք է տեղափոխենք ջեռոց, որպեսզի լինի կարմիր, ախորժելի եւ խրխրթան։ Չեք պատկերացնի, թե ինչ բույր է տարածվել ամբողջ խոհանոցում։ Դե ինչ ընկերներ, այսօրվա համար այսքանը, համոզված եմ շատերի համար նորություն էր այս ուտեստը, հուսով եմ կպատրաստեք եւ կհավանեք եւ չեք մոռանա նաեւ ձեր մեկնաբանությունները թողնել տեսանյութի ներքևում։ Ես անհամբեր սպասում եմ յուրաքանչյուրիդ մեկնաբանությանը։ Ձեզ հետ Նունեն էր, լավ եւ հաճելի օրեր եմ մաղթում ձեզ։